Հաճախակի ստրեսները, աղտոտված էկոլոգիան, սննդի եւ հանգստի ռեժիմի խախտումներն ու բացասական այլ ազդակներ նպաստում են տարբեր հիվանդությունների ռիսկի գործոնների զարգացմանը։ Հիվանդությունների զարգացումը կանխարգելելու համար կարևորվում են լաբորատոր որակյալ հետազոտությունները։ Մանրեաբան Նայիրի բժշկական կենտրոնի լաբորատոր ախտորոշման ծառայության բժիշկ լաբորանտ Մերի Քալոյանն ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը բժշկական կանխարգելման գործ որակավորումով, վերապատրաստվել ակադեմիկոս Ավդալբեկյանի անվան Առողջապահության ազգային ինստիտուտի կլինիկական մանրամասնություն թեմայով դասընթացներում տիրապետում է լաբորատոր ախտորոշման ժամանակակից մեթոդներին։ Արեստավարժ աշխատասեր բժշկուհին անում է ամեն ինչ, որպեսզի անչափ կարևոր ինֆորմացիան պացիենտներին տրվի արագ, լինի ճշգրիտ, քանի որ դրանից է կախված բուժման արդյունավետությունը, ու հիվանդների երախտագիտական խոսքերը փաստում են, նա չի սխալվում։